Woher nimmt ihr schon mal das hin? Das ist nicht Takun. Woher tucht es dort agrem? Dann woher geht so gut zum Kalem? Սա 2018-ի ժողովրդի ծոցից դուրս եկած Նիկոլ Փաշինյանն է, որը խոստանում է ժողովրդից թաքուն ոչինչ չստորագրել։ Հայաստանի Հանրապետությունը 3 ավարտել է Ադրբեջանի հետ խաղաղության եւ հարաբերությունների հաստատման պայմանագրի նախագծի հերթական փուլի աշխատանքները եւ մեր առաջարկները փոխանցված են ադրբեջանական կողմին։ Ահա այս Փաշինյանն արդեն երկրորդ անգամ փաստաթուղթ ստորագրելու նախապատրաստություն է տեսնում ու փաստորեն ժողովրդից թաքուն։ 44-օրյա պատերազմի ծանր ելքը որոշող նոեմբերի 9-ի փաստաթղթից հետո, որն անակնկալ էր ողջ ժողովրդի համար, Հայաստանի կառավարությունը նոր անակնկալներ է պատրաստում։ Անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարում է, թե մշակած փաստաթղթում Արցախի մասին կա հիշատակում, բայց պետք է հաշվի առնել, որ այդ փաստաթուղթը վերջնական չէ, դեռ բանակցություններ են ընթանում։ Սկզբում ասում էին, այս փաստաթղթում Արցախի մասին նշված չէ, հիմա ստացվում է նշված է, բայց դա չի նշանակում, որ փաստաթղթից դուրս չի գա Արցախի մասը։ Պատճառն էլ գուցե այն է, որ Ադրբեջանն այդ հարցը փակված արցախահայությանն էլ իր քաղաքացիներն է համարում։ Ինչքան ավելի շատ է կզում Նիկոլը, այնքան Ալիևն ասում է, էլի կզի։ Ես ասել եմ, որ դա Բրյուսելյան տարբերակում ամրագրված մեխանիզմ են իրանք այնտեղ մտածել, թե ոնց են Ղարաբաղցիներին մտցնում Ալիևի տակ, իսկ Ալիևը իբր թե երաշխավորելու է Արցախցիների անվտանգություն եւ ազատությունները, հա։ Այնուհանդերձ հարց է առաջանում, ու միջոցով է Երևանը առաջարկներ ադրբեջանական կողմին փոխանցել։ Հավանական է, որ հենց Արարատ Միրզոյանը երկրաշարժի պատրվակով գնաց ու Թուրքիայի միջոցով էլ փոխանցեց խաղաղության պայմանագրի նախագծում Երևանի մշակած բովանդակությունը։ Այս տարբերակը շատ քննարկեցին մասնագետները, պատճառը Միրզոյանի հապճեպայցն էր Թուրքիա, որի մասին նախորդին միայն հայտնի դարձավ։ Թուրքիան այստեղ Նիկոլ Փաշինյանի համար դիտվում է որպես հերթական մեդիատոր, այսպես ասած, այն դեպքում, որ դա կողմ է, ոչ թե մեդիատոր։ Տեսեք, որպեսզի միջոցով գուցե բարձ է, բայց շատ պրիմիտիվ բարձ են բարձրը։ Կա Ռուսաստան, կա Արևմուտք։ Ռուսական կողմին ցրեցին, թեպետ Ղարաբաղի կարգավիճակի հարցը միակ տարբերակը, որ խաչ չեր քաշում ռուսական տարբերակը։ Գնում են արևմտյան տարբերակով։ Քարտեզի վերաբերնում է ակնհայտ է, որ Հայաստանի համար չկա արևմուտք հասկացություն որպես այլ ընտրանք։ Կա կամ Ռուսաստան, կամ Թուրքիա։ Փաշինյանն ասաց, որ փաստաթղթի օրինակը նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներին է փոխանցել։ Աշոտյանի խոսքով ձևական կողմը պահելու համար։ Ասում է, Փաշինյանն այդքան չի կարող լկտի անալ, որ հաշվի չառնի Ռուսաստանին, Ֆրանսիային ու ԱՄՆ-ին։ Փաստորեն իր սեփական զրոյական կետից բանակցություններ սկսած Փաշինյանը խճճվել է իր սկսած խաղաղության բանակցությունների լաբիրինթոսում։ Հայաստան ասելիս աշխարհը իմ տունն է։ Հայաստան ասելիս մահը ում շունն է, կլինեմ, կմնամ այնպես։ Անինա Հապետյան, Երկիրն Այսօր։